Ֆրանսերեն 4-րդ դասարան դաս 3 Վարժություն 1 Խեպախ ուն մոնտրը անկախտուն ավեկլուկատրան էլեզակոյ լի լեզոր Պատրաստիր մի ժամացույց ստվարաթղթից ցուցատախտակով եւ սլաքներով ասա ժամերը Վարժություն 2 Քելոգետիլ ժամը քանիսն է Ուտիլիս տուտ լե ֆորմ պոսիբլը, օգտագործիր բոլոր հնարավոր ձևերը։ Իլե դուզ օղ, ժամը 12-ն է, կամ իլե միդի, կեսօրը։ Իլե ուիտ օր էտ խեզ, 8-ից 13 է, կամ իլե նով օղ, մուան 47։ Իլե կյատորս օր էկյարդ, 2-ից 15 է, Il est 2h15 de l'après-midi, comme il est 15h moins 4. Je peux naïf, car on a un Il est 3h moins 4 de l'après-midi. Il est 18h21. Il est 19h moins 39. Il est 15h35. Il est 14h moins 25. Il est minuit. Qu'est-ce que je dirais? Il est 21h30. Il n'en se qu'est-ce. Vajoution Gerek. Demande l'heure à ton ami. Հարցրու ժամը քո ընկերոջը։ Վարժություն 4. Vrai faux. Choisis la bonne réponse. Ճիշտ է, սխալ է, ընտրիր ճիշտ պատասխանը։ La petite aiguille montre. Փոքրիկ սլաքը ցույց է տալիս l'heure, ժամերը։ Ma montre est petite. Իմ ժամացույցը փոքրիկ է։ Sur le cadran d'une montre il y a les aiguilles. Ցուցատախտակի վրա կան սլաքներ։ Comment le cadran de ta montre? Ինչպիսին է քո ժամացույցի ցուցատախտակը? Il est carré, un caracousti. Վարժություն 5. Décris ta montre et la montre de ton ami. Ton père, ta mère. Նկարագրիր քո ժամացույցը, քո ընկերոջ ժամացույցը, քո հայրիկի եւ մայրիկի ժամացույցները։ Նկարագրելու համար հիշում ենք, ունենք նախորդ էջերին դաս, որտեղ տալիս է ժամացույցի նկարագրությունը։ 34 էջում ունենք։ Կարող ենք ասել. Ma montre est petite. Elle a un cadran jaune comme rouge avec des chiffres noirs. Sur le cadran il y a deux aiguilles եւ այլն։ Տեքստից կարող եք բառերը վերցնել։ Վարժություն 6. Lis l'emploi du temps de Michel. Fals է դեսին տոն ամպլուա դու տամ։ Կարդա Միշել Ֆալսի դասացուցակը և գրիր քոնը։ Ամպլուա դու տամ դու Միշել։ Միշելի ժամացուցակը։ Ձախ կողմում տրված են ժամերը, իսկ աջ կողմում թե ինչ է արել այդ ժամին Միշելը։ Սղևը և վեղ դլա ժիմնաստիկ։ Արթնանալ, մարմնամարզություն կատարել։ Սլավե, սաբիե, լվացվել, հագնվել։ Prendre le petit déjeuner, նախաճաշել։ Allez à l'école, գնալ դպրոց։ Սփխումնե avec les amis, զբոսնել ընկերների հետ։ Rentrer à la maison, վերադառնալ տուն։ Faire les devoirs, կատարել տնային հանձնարարությունները։ Dîner, ընտրել։ Se reposer, écouter de la musique, lire, regarder la télé, jouer, etc. Հանգստանալ, լսել երաժշտություն, կարդալ, հեռուստացույց դիտել, խաղալ եւ այլն. Սկուշե, քնել։ Իհարկե ժամացուցակին նայելով պետք է կազմենք նախադասություններ, օրինակ. Միշել Սղևեյ ասետ օր դյու մատեն։ Միշելն արթնանում է առավոտյան 7-ին։ Moi, je me réveille à 8h du matin. Ես արթնանում եմ առավոտյան 8-ին.
Michel se lave à 7h30 et s'habille. Michel լվացվում եւ հագնվում է 7:30-ից. Moi, je me lave et je m'habille à 8h30. Michel prend le petit déjeuner à 7h40. Michel նախաճաշում է 7:40. Moi, je prends le petit déjeuner à 8h40. Michel va à l'école à 8h10. Michel գնում է դպրոց 8:10. Moi, je vais à l'école à 9h. Michel se promène avec les amis à 13h30. Michel զբոսնում է ընկերների հետ 1:30. Moi, je me promène avec mes amis à 2h. Michel rentre à la maison à 14h30. Michel վերադառնում է տուն ժամը 2:30. Moi, je rentre à la maison à 15h. Ես վերադառնում եմ տուն ժամը 3-ին. Michel fait ses devoirs à 13h. Michel fait ses devoirs à 3h de l'après-midi. Michel-ը կատարում է իր տնային հանձնարարությունները կեսօրից հետո ժամը 3-ին. Moi, je fais mes devoirs à 3h30. Ես կատարում եմ իմ տնային հանձնարարությունները ժամը 3:30. Michel dîne à 6h de l'après-midi. Michel-ը ընտրում է երեկոյան ժամը 6-ին. Moi, je dîne à 7h de l'après-midi. Ես ընտրում եմ երեկոյան ժամը 7-ին. Michel se repose, écoute de la musique, lit, regarde la télé et joue à 6h30 de l'après-midi. Michel-ը հանգստանում է, լսում է երաժշտություն, կարդում է, նայում է հեռուստացույց եւ խաղում է կեսօրից հետո 6:30. Moi, je me repose, j'écoute de la musique, je lis, je regarde la télé, je joue à 7h de l'après-midi. Ես հանգստանում եմ, լսում եմ երաժշտություն, կարդում եմ, նայում եմ հեռուստացույց եւ խաղում եմ երեկոյան ժամը 7-ին. Michel se couche à 10h30 du soir. Michel-ը քնում է երեկոյան 10:30. Moi, je me couche à 11h de la nuit. Ես քնում եմ գիշերը ժամը 11-ին. Վարժություն 7. Raconte ta journée. Écris une petite composition. Պատմիր քո օրվա մասին. Գրիր մի փոքրիկ շարադրություն. Եկեք միասին գրենք. Chaque jour, je me réveille à 7h. Je fais de la gymnastique, je me lave, je m'habille. Puis je prends le petit déjeuner. À 8h, je vais à l'école. Après les classes, je me promène avec mes amis dans la cour de l'école ou dans le jardin. À 13h, je rentre à la maison. Je fais mes devoirs. À 6h, je dîne. Puis je me repose. J'écoute de la musique. Je lis. Je regarde la télé. Je joue. Et juste à 11h, je me couche. Իսկ հետո ես խաղում եմ, լսում եմ երաժշտություն, կարդում եմ, հեռուստացույց եմ դիտում, հանգստանում եմ, այնուհետև ժամը 11-ին պարկում եմ քնելու։ Վարժություն 8. Lis cette petite poésie avec ton voisin. Կարդա այս փոքրիկ բանաստեղծությունը քո ընկերոջ հետ, հարևանի հետ։ Mets le verbe à la deuxième personne du singulier. Բայերը գրիր եզակի թվի երկրորդ դեմքով. Tu te lèves de bon matin. Դու արթնանում ես վաղ առավոտյան. Un enfant bien sage. Շատ խելացի մի երեխա.
Je me lève de bon matin. C'est très bien. Ես արթնանում եմ վաղ առավոտյան. Սա շատ լավ է. Je me lave les mains. C'est aussi très bien. Ես լվանում եմ իմ ձեռքերը. Սա նույնպես շատ լավ է. Je me frotte le visage. Tu es bien sage. Ես հարվածում եմ դեմքիս, մերսման նպատակով, դու շատ խելացի ես. Je range mes affaires. Il faut bien le faire. Ես կարգավորում եմ իմ գործերս, պետք է դրանք լավ կատարել. Le soir je me lave les pieds. Երեկոյան լվանում եմ ոտքերս. C'est une bonne idée. Սա լավ գաղափար է. Je lave aussi mes chaussettes. Ce n'est pas bête. Ես լվանում եմ նաև իմ կոշիկները, սա վատ չէ։ Enfin, je me brosse les dents. Bravo, mon enfant. Վերջապես ես լվանում եմ ատամներս, խոզանակում եմ ատամներս, Bravo, երեխաս, բալիկս։ Հիմա եկեք դարձնենք երկրորդ դեմքով. Tu te lèves de bon matin. Tu te laves les mains. Tu te frottes le visage. Tu ranges tes affaires. Le soir, tu te laves tes pieds. Tu laves aussi tes chaussettes. Enfin, tu te brosses les dents. Vajoution in. Donne un ordre en utilisant l'impératif des verbes s'habiller, se laver, se lever, se peigner, se coucher. Կարգադրություն ներտուր. Օգտագործելով տվյալ բայերի հրամայական եղանակը, ատեզամի, հրամանը տալու ենք, կարգադրությունը տալու ենք և եզակի թվով և հոգնակի, լավ տուա, լվացվիր, լավե վու, լվացվեք, աբիհ տուա, հակնվիր, աբիե վու, հակնվեք, պեն տուա, սանրվիր, Peigné vous, sanervek. Couche-toi, parkir, couchez-vous, parkek. Lève-toi, verkats, levez-vous, verkatsek. Varjoutyun 10. Choisis et écris. Entrir, yev grir. Sois poli, yerir khagakavarin. Soyez attentif, yerek ushadir. Alon o kafe gnank sorcharan abih tua vit haknvir arak Varjutyun 11 Ekri le verb simple Grir pars bayer Slve slave saple sabiye Traduit effet le phrase Nakh petke nshvats bayere artagrenk apa oktagortsenk nakhadasutyunneri mech Ինչպես նաև թարգմանենք. Սլվ է, վեր կենալ, սլավ է, լվացվել, սապլ է, կանչել, անվանվել, սաբի է, հակնվել. Իսկ հիմա կազմենք նախադասություններ. Շակ մատեն, լպտի վխանսուա, սլվ ավիտ ըղ, յուրականչյուր օր, փոքրիկ վրանսուան արթնանում է ժամը 8-ին. Նիկոլ սլավ À 7 heures du matin. Nicole լվացվում է առավոտյան 7-ին. Il s'appelle Michel. Նրա անունը Միշել է. Il s'habille vite. Նա արագ է հագնվում. Se lever. Վեր կենալ. Lever. Դարձյալ վեր կենալ. Je me lève à 8 heures du matin. Ես արթնանում եմ առավոտյան 8-ին. Lève-toi, vite, arak verkats. Se lave, lvatsvel, lave, lvanal. Je me lave, à l'eau froide. Yes, lvatsvumem sara djirov. Il lave les mains de sa petite sœur. Na lvanume ir pokrik kuiriki dzerkerem. Sapele, anvanvel kanchel. Apele, Պարզապես կանչել։ Իլ սապել Միշել, նրա անունը Միշել է։ Ապել տասող սիլտպլե, կանչիր քո քույրիկին խնդրում եմ։
Անի սաբի ունբել ղոբ։ Անին հակել է մի գեղեցիկ շրջազգեստ։ Էլ աբի սապուպ է, նա հակցնում է իր տիկնիկի։ Վարժություն 12-ում։ Գլի լվեղբ ավեք սոն ինֆինիտիվ։ Կարթաբայը իր չխոնարված տարբերակի հետ։ Դու տապել, քո անունն է, սապլ է, ապլ է։ Էլ սկաշ, նա թաքնված է, սկաշ է։ Աղա սկուշ, արան պարկում է քնելու, սկուշ է։ Ժը լավ, ես լվանում եմ, լավ է։ Դու տլև, դու վեր ես կենում, սլվ է։ Նունու զաբիյոն, մենք հագնվում ենք, սաբի է։ Վարժություն 13. Դուն ըն օղդղը ան ամպլուայան իմպեղատիվ դե վերբ։ Կարգադրություններ տուր օգտագործելով նշված բայերի հրամայական եղանակը։ Ալե ալեկոլ, գնալ դպրոց, վեղ լդվուաղ, տնային հանձնարարությունները կատարել, վեղմե լավնետխը, փակել պատուհանը, ղգյաղդել լիվղը, գիրքը դիտել, էկուտե դլա մյուզիկ, երաժշտություն լսել։ Ղգյաղդ լատել է, ղգյաղդե լատել է, ղգյաղդոն լատել է, էկղի տոն դվուաղ, էկղիվե ոտխը դվուաղ, էկղիվոն նոտխը դվուաղ։ Ферм лафнетхе. Ферме лафнетхе. Фермон лафнетхе. Регард ле ливре. Регарде ле ливре. Регардон ле ливре. Экут де ла мюзик. Экуте де ла мюзик. Экутон де ла мюзик. Важություն 14. Շուազի է էգրի լա ֆորմ կորեկտ. Ընտրիր և գրիր ճիշտ ձևը։ Ժմը կաշ, դերիեղ նոտխը մեզոն, ես թաքնվում եմ մեր տան հետևում։ Դու տղևեի ասետ էր դումատեն, դու արթնանում ես առավոտյան յոթին։ Լսոլեի սկուշ ավիտ էր դուսուաղ, արևը մայր է մտնում երեկոյան յոթին։ Արևը մայր է մտնում երեկոյան ութին։ Վուվուղը պոզե ապխելը դինե, դուք հանգստանում եք ընթրիքից հետո։ Վարժություն 15. Էկղի լա ֆորմ կորեկտ, գրիր ճիշտ ձևը։ Դու տկաշ ա 11 օր դյու սուար, դու պարկում ես երեկոյան 11-ին։ Մաման պեյն սաֆի, մայրիկը սանրում է իր աղջկա մազերը։ Լսոլեյ սլև ա 6 օր դյու մատեն, արևը ծագում է առավոտյան 6-ին։ Դու տպրեպար ա էկրիր ուն դիկտե, դու պատրաստվում ես գրել մի թելադրություն։ Վարժություն 16. Թխայդուի սև խազ, թարգմանիր այս նախադասությունները։ Ամպլուա լե ֆորմ կորեկտ, լե վերբ սավուաղ, բուվուաղ, վուլուաղ։ Ճիշտ ձևերով գրիր իմանալ, կարողանալ, ցանկանալ բայերը։ Պետք է լողալ իմանալ։ Իլֆո սավուաղ նաժե, նա գիտի այս ոտանավորը։ Իլ սե սետ պոեզի, իմ եղբայրը չգիտի չմշկել։ Մոն ֆրեր նե սե պա սկի է, մենք գիտենք ֆրանսերեն խոսել։ Նու սավոն պաղլե ֆրանսե, նրանք լավ գիտեն դասը։ Իլ սավ բիեն լա լսոն, ես գիտեմ դաշնամուր նվագել։ Ժսե ժուե դյու պիանո, շոք է, դու կարող ես բացել պատուհանը։ Իլֆե շո, դուպո ուվրիր լա ֆնետխը, ես կարող եմ լսել այս երգերը։ Ժպո էկուտե սե շանսոն, մենք ուզում ենք գալ քեզ մոտ։ Նու վուլոն վնիր շե տուա, նրանք ուզում են կարդալ այդ գիրքը։ Իլ վերլ լիղ սը լիվղը։ Վարժություն 17. Comparer ces deux poésies en français et en arménien et fais attention aux mots et expressions qui ne figurent pas dans la traduction arménienne. Et au contraire, համեմատիր այս երկու բանաստեղծությունները ֆրանսերեն և հայերեն և ուշադրություն դարձրու բառերին և արտահայտություններին,
որոնք չեն համանգնում հայերեն թարգմանության մեջ, և հակառակը. Լասո տղեյ, մորեխիկը, սոտ սոտ սոտղեյ, կախսետո ժոդի, ժոդի, ժսոտղեյ, նուդի տել, դուրունդի օսամդի, սոտ սոտ սոտղեյ, ատխավեղ լոկյախտի է, սոտե դոն դմուազել, պիսկը սե ոտ խմետի է, թրիր թրիր մորեխիկ, որովհետև այսօր հինգ շաբթի է, ես թռնում եմ, ասում է նա, երկու շաբթից շաբաթ, թրիր թրիր մորեխիկ, թաղամասի երկյանքով կամ ամբողջ թաղամասով, սոտ այդ դեպքում, թրիր այդ դեպքում օրիորդիկ, որովհետև սա քո մասնագիտությունն է։ Իսկ հիմա եկեք հայերեն թարգմանությունը կարդանք։ Փոքրիկ մորեղ թռվռում բոլորը օրեն շաբաթվա, ես կթռնեմ դունայիր երկու շաբթի կիրակի։ Մորեղ մորեղ դե թռիր ու քո գործը կատարիր, շաբաթ լինի թե ուրբաթ, աշխատում ես անընդհատ։ Իհարկե բավականին փոփոխություններ կար թարգմանության մեջ։ Վարժություն 17-ի Ա. Թխադուի ան ֆրանսե լե մո սուլինյե։ Թարգմանիր ֆրանսերեն ընդգծված բառերը։ Voici quelques mots pour t'aider. Ահա մի քանի բառ քեզ օգնելու համար։ Պտի փոքրիկ, ռեգյարդ նայիր, դու տխավայ, դու աշխատում ես, դու լե ժուղ դլասմեն, շապատվա բոլոր օրերը, դու ժուղ, միշտ, վե, կատարել։ Փոքրիկ մորեղ, պտի սոտղեի, վե, դու լե ժուղ դլասմեն, ռեգյարդ, վանդխդի, դու տխավայ, դու ժուղ։ Վարժություն 17-ի բեն։ Quel mot dans la poésie française correspondant au mot suivant? Ֆրանսերեն բանաստեղծության մեջ որ բառերն են համապատասխանում նշված բառերին? Քո գործը, ոտխը մետի է, շապատ, սմեն, մորեղ, սոտղեյ, թրիր, սոտ, երկու շաբթի, լնդի, ես կթռնեմ, ժս սոտ, ժս սոտղե։ Վարժություն 17 Ց. Quel jour de la semaine figure dans la variante française est arménien? Շաբաթվա որ օրերն են ներկայացված ֆրանսերեն տարբերակում, իսկ հայերենում? Ֆրանսերենում ներկայացված են 5 շաբթին, 2 շաբթին եւ շաբաթը, հայերենում ներկայացված են 2 շաբթին եւ կիրակին եւ ուրբաթը։ Վարժություն 17 Դ. Trouve le rime pour les mots jeudi, dimanche, mardi. Գտիր հանգեր նշված բառերի համար. Jeudi, mardi, samedi. Dimanche-ի համար blanche, blanche. Իսկ մեդիեի համար կյախտիե, սանտիե, պոխտիե։ Վարժություն 17-ի Ե. Գտաբլի լ տեքստ ֆրանսե է ապրան լա պոեզի պար կոր։ Լրացրու ֆրանսերեն տարբերակը և սովորիր բանաստեղծությունը անգիր։ Պարզապես պետք է վերևի բանաստեղծությունից արտագրել բաց թողնված բառերն ու բառակապակցությունները։ Le verbe pronominal, դերանվանական բայեր։ Conjugation amusante, զվարճալի խոնարում։ Se conjugue en deux mots, խոնարվում են երկու բառով։ Ils sont toujours en compagnie, եւ միշտ ընկերացած են։ Միասին են։ Deceptive pronom ami, այս փոքրիկ դերանուն ընկերները։ Au souligner au pluriel, եզակիում եւ հոգնակիում։ Je me réveille sans réveil, ես արթնանում եմ առանց արթնանալու, առանց արթնացնելու։ Tu te peignes avec un peigne, դու սանրվում ես սանրով։ Il s'arrête près d'une charrette, նա կանգ է առնում կառքի մոտ։ Nunu lavon o savon, մենք լվացվում ենք օճառով։ Vuvu promene avec René, դուք զբոսնում եք René-ի հետ։ Il se dépêche à la pêche, նա շատ է շտապում, նա շտապում է գնալ դեղցի։ Քել ժուղ սոմնու, որ օրն ենք այսօր, քել օղետիլ, ժամը քանիսն է։ Հարցերին պատասխանելով պետք է գրենք խաչբառը։ Un heure à 60 minutes. Je me couche à 10 heures du soir
Akel ögh esktulev lmaten il a vent huit vent neuf trente ou trente un jour. Quel jour est-ce? C'est jeudi. Il est 2 heures, le soleil brille. C'est midi. Elle a 12 mois. Elle a 4 saisons. C'est l'année. La lune brille. C'est la nuit. Elle a 7 jours. Elle a 3 mois. Sais-tu pourquoi? Du guité Sinchou. Quand à Paris, il est midi, à Erevan, il est 3 heures de l'après-midi. Երբ Փարիզում կեսօր է, այսինքն ժամը 12-ն է, Երևանում ցերեկվա 3-ն է։ Quel heure est-il? Ժամը քանիսն է։ Quel heure est-il? Il est midi. Ժամը քանիսն է, կեսօր է։ Qui vous l'a dit? Ով ասաց ձեզ դա? La petite souris, փոքրիկ մկնիկ։ Et où est-elle? Իսկ որտեղ է նա? Dans son hôtel, իր հյուրանոցում։ Et que fait-elle? Իսկ Իսկ ինչ է անում նա, նա գործում է։ Բուխքի, բուխքի, ում համար, ում համար։ Բուխսե դմուազել, իր օրիորդների համար։ Բուղլակել, որ մեկի համար։ Բուղլապլու բել, ամենագեղեցիկի համար։ Je travaille toujours et je montre les heures. Les minutes et les secondes. Je dis à Coco ce qu'il faut faire. Je dis à chacun ce qu'il faut faire. Ես աշխատում եմ միշտ եւ ցույց եմ տալիս ժամերը։ Ռոպեներն ու վարկյանները։ Ես միշտ յուրաքանչյուրին ասում եմ, թե ինչ պետք է անել։ Qui est dans la pendule? Qui parle? Qui dit TikTok? Je veux savoir. Ով է պատիժամացույցի մեջ, ով է խոսում, ով է ասում TikTok, ես ցանկանում եմ իմանալ։ C'est un oiseau. Oiseau, quelle heure est-il? Ça, titik ne. Titik, jamme kanis ne. Il est 1 heure. Laisse-moi, Robi. Il faut apprendre les heures. Jamme mek ne. Bats torins, Robi. Petke sovorel jamere. Regarde, Robi. Il est midi et demi. Nair, Robi. Tasner kusnans kese. Maintenant, il est 1 heure et demi. Իսկ հիմա մեկն անցկես է, il faut se reposer, պետք է հանգստանալ։ Excuse-moi, oiseau, je sais déjà les heures, il est 2 heures maintenant, n'est-ce pas? Ներիր ինձ ծիտիկ, ես արդեն ժամերը գիտեմ։ Այժմ ժամը 2-ն է, ճիշտ չէ? Vite, Robi, dépêchons-nous. C'est l'heure de rentrer à l'école. Արագացրու, Robi, պետք է շտապենք։ Դպրոց վերադառնալու ժամանակն է։